Եվ կարծում եմ, որ դա ճիշտ էր, որովհետև չափազանց կարևոր բան էր տեղի ունենում։ Ես այն ժամանակ նոր էի վերադարձել Կալանավայրից, Գուլագից և անշուշտ ծայրահեղական վիրավորվածի, վրդովվածի և միանգամից այդ բանտային ռեժիմից հետո, երբ որ տեսնում ես այս չափ ազատություններ, արդեն քանի տարի պերեստրոյկա էր գնում։ Այդ ազատությունների մեջ իմ կարծիքով ես կարող եմ եւ ոչ համարժեք մասնակցություն, իմ մասնակցությունը ոչ համարժեք նախադասությունների կարող էր բերել, լավ արեցին նրանք, ովքեր որ դա անում էին, որ ինձ մասնակից չդարձրեցին, որովհետեւ ես լուրջ մասնակցություն իրականում չէի կարող ունենալ, բայց շատ հետաքրված է, ես այդ ժամանակ արդեն գերագույն խորհրդի պատգամավոր էի եւ ուզում էի ինչ-որ ձևով օգնած լինել, մասնակցել հայկական պետության վերականգնմանը։ Ես կարծում էի, որ ոչ թե հայկական պետությունը մենք ստեղծում ենք, այլ վերականգնում ենք կորուսյալ, կորցրած պետությունը, ու շատ հուզված էի, շատ լավ ժամանակներ էր, ընդհանրապես իմ պատկերացումով մինչև հիմա իմ կարդացած ու լսած ամենա լավ փաստաթուղթը սովետական սոցիալիստական Հայաստանում ստեղծված ամենա լավ տեքստը դա է, Հայաստանի անկախության հռչակագիրը։ Պարոն Արշակյան, մենք այս 25 տարիների ընթացքում, հա, արդեն 25 տարի անցել, անկախությունը ընդհանրապես կարողանում ենք պահպանել, ամենացայտուն օրինակը երևի թե դրա խարխլման Հայաստանի այն որոշումն էր, Հայաստանի նախագահի այն որոշումն էր, որ Հայաստանը պետք է անդամագրվի Եվրասիական տնտեսական միությանը, վերպետական մի կառույց, որը նույնիսկ իշխող կուսակցության, իշխող թիմի ներկայացուցիչների խոսքերով ինչ-որ չափով զրկում է Հայաստանին ինքնիշխանությունից, որոշումը ինչքանով է հակասում 1990 թվականի ընդունված փաստաթղթին։ 1990 թվականի հայ մտավորականությունը, մենք պետք է ասենք սովետահայ մտավորականություն, նրանք սովետական էին, անցել էին այդ մտավորականները, որոնք արդեն զբաղվում էին քաղաքականությամբ, նրանցից ոչ ոք քաղաքական գործիչ չէր, պարզապես մտավորականներ էին սովետահայ, նրանք անցել էին բազմաթիվ զտիչների միջով։ Սովետական միությունը շատ խանդոտ էր, պետք է անպայման սովետական լինես, որպեսզի դառնաս մտավորական, ստանաս կրթություն, կարգավիճակ։ Այդ մարդիկ իհարկե սովետական էին, և սովետական էլ տեքստ է դա ընդհանրապես, 12 կետից է և մի նախաբանից, ուրեմն 12 կետը կարելի ասել բացառությամբ այն հատվածներից, որ մենք հիմնվելով, ընդունելով համամարտկային արժեքները, մարդու իրավունքները, ազգերի ինքնորոշման իրավունքը, այդպիսի նախադասություններ կա, դրանք այսպես ասած ոչ թե մեր պետության մասին է, այլ իրենց մասին է, որ մենք դա գիտենք, մենք ծանոթ ենք, մենք լուսավորյալ հայ մտավորականներ ենք։ Ամենակարևորը առաջի մասն է, նախաբանը, նախաբանը պետք է լիներ գլխավորը, դրա շուրջը, այսինքն մենք այնտեղ հայտարարում ենք, մի նախադասություն կա Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի, հիմա այդպես ասենք, և Գերագույն խորհուրդը Սովետական Հայաստանի Լեռնային Ղարաբաղի մարզի, և Սովետական Հայաստանի Գերագույն խորհուրդը 1989 թվականին ընդունեցին որոշում վերամիավորման մասին, այդ վերամիավորում կոչվածը այդպես չպետք է ձևակերպվեր, մենք հայտարարեցինք դեկտեմբերի 1-ին 1989 թվականին, որ չենք ճանաչում քեմալականների և բալշևիկների հաղթանակը մեր նկատմամբ, մենք պարտված չենք, մենք փոխում ենք ձեր որոշումը քեմալականներ և բալշևիկներ,
մենք չենք ճանաչում ձեր քարտեզը, մենք չենք ճանաչում հայկական տարածքների գոնե այդ հատվածի օկուպացիան։ Ուրեմն դա պետք է լիներ ընդհանուր, դրա մասին պետք է լիներ, որ մենք չենք ճանաչում։ Դա գրված է, բայց քողարկված, ես ինչ եմ ասում, սովետական էին, քողարկված էր, տողատակ է դա։ Դա նշանակում է տողակա, գլխավոր նպատակն այն է, որ մենք վերականգնում ենք արդարությունը, ոչ թե պատմական, համամարտկային արդարություն է, հայ ժողովուրդը ենթարկվել է ագրեսիայի, հայկական պետությունը երկու ապօրինի իշխանությունների կողմից, 20 թվականին և քեմալականներն էին ապօրինի, և բոլշևիկներն էին ապօրինի, նրանք ապօրինի իշխանությունները զավթել էին մեր երկիրը և թողել են սա։ Այ դա պետք է լինի, եթե դա լիներ, այդպես ֆիքսված լինենք, որ մենք չենք ճանաչում բոլշևիկների արածները, նրա հետևանքները, օրինակ ռուսները դատապարտեցին բոլշևիզմը, նույնիսկ ոչ միանշանակ ռոմանովների գերդաստանը ռեհաբիլիտացիայի ենթարկվեց։ Պատկասում եք, բոլշևիզմի զոհերը Ռուսաստանում արդարացվեցին, Հայաստանը չարդարացվեց, գոնը մենք չդիմեցինք, պետք ասենք, որ մենք դա չենք ճանաչում։ Հենց որ դա լիներ, այլևս ոչ մի անգամ, որ Ռուսաստանը չեր փորձի մեր ինքնիշխանությունը սահմանափակել։ Հիմա մենք կես կիսաբերան, թաքնված, այսպես շշուկով դատապարտեցինք բոլշևիզմը, իմպերիականությունը դատապարտեցինք, ու հիմա դարձանք նորից, կարծես թե վերադառնում են հին ժամանակները։ Վերջին հաշվով այս սահմանադրությունը, նոր սահմանադրության նախագիծը, որը որ այս քանի օրն է պաշտոնականը հրապարակվել, դա նույնիսկ այնքան այդ ֆրեյդի իզուր չէ, նույնիսկ բոլշևիկյան է, մեծամասնություն, կայուն մեծամասնություն, մեծամասնություն բառը քաղաքականության մեջ պետք է չօգտագործվի, դա հիշեցնում է բոլշևիզմը, գոնե հայերս պետք է դա չօգտագործենք, ուրեմն կայուն մեծամասնություն, կայուն մեծամասնությունը բացառում է մրցակցությունը, իսկ ժողովրդավարությունը մրցակցային է, մեր հռչակագրի մեջ գրեթե բոլոր կետերում, այդ 12 կետերում կա, որ Հայաստանը իրավական պետություն է, մրցակցային պետություն է, օրենսդիր մարմին, անկախ գործադիր մարմին և դատական մարմին։ Հայաստանի Հանրապետությունը այս 25 տարվա մեջ ոչ մի անգամ չդարձավ իրավական պետություն, որտեղ առաջի օրվանից դատական համակարգը նշանակովի է եղել, կախված է եղել, այսինքն մենք ունեցել ենք կիսանախագահական, կիսա իրավական պետություն և կիսա բոլշևիկյան, որտև եթե բոլշևիզմը կարող է սահմանադրության տեսքով վերադառնալ ու մեզ պարտադրել մեկ ընտրովի իշխանություն, գոյություն չունի գործադիր իշխանության տարանջատումը, գոյություն չունի դատական իշխանության տարանջատումը այս նոր սահմանադրությամբ։ Ես կարծում եմ, որ առաջի այդ սովետական սոցիալիստական Հայաստանի հռչակագրի մեջ կարծես թե ինչ-որ բան մնացել էր բոլշևիկյան, այդ ծպտվածությունը, թաքնվածությունը, այլախոսությունը, ես ասեցի, չէ՞, որ դա ամենալավ տեքստն է սովետական Հայաստանի ինձ համար, ուրեմն չորրորդ հանրապետություն է ձևավորվում, առաջին, երկրորդ, երրորդ, հիմա մենք չորրորդի սահմանադրությունը արդեն ունենք քննարկման համար, սա կարծում եմ, որ չեղյալ է համարվում դրանով, չեղյալ ենք համարում այս սահմանադրությունով, չեղյալ ենք համարում Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, չեղյալ համարով սահմանադրության նախագիծը։ Այսինքն որոշումներ սկզբում Եվրասիականի անդամագրում սահմանադրության փոփոխություն, որ ամեն դեպքում մեզ հետ է վերադարձնում մինչև անկախության հռչակագիրը, հա՞։ Այո, այդ անկախության հռչակագրի չեղյալ համարելու պրոյեկտի մեջ է տեղավորվում այս սահմանադրությունը, Եվրազիական միությունը, Մաքսային միությունը, դրանք բոլորը սահուն ձևով, ինչպես սահուն ձևով Հայաստանը, որի համար պետք է մենք շնորհակալություն ասենք այն ժամանակվա լիդերներին, առանց ցնցումների, առանց արյունահեղության, առանց փլուզման, ավերակների տակ չմնացինք մենք սովետական միության, սահուն ձևով կազմակերպեցին Հայաստանի անկախացումը, հիմա սահուն ձևով մենք վերադառնում ենք նախահռչակագրային
կարգավիճակին ցավոք սրտի։ Ես ընդհանրապես ձեր հաղորդմանը պատրաստվելուց մտածում եի ինչպես սկսեմ։ Մտածում եի մեռավ սովետական սոցիալիստական Հայաստանը, կեցը անկախ Հայաստանը, բայց համանդրությունը կարդալուց հետո հիմա նորից ասենք, թող մեռնի կիսանկախ Հայաստանը, կեցը անկախ Հայաստանը։